4-րդ ընտանիք, դե ունի դժվարություններ կնոջ համար ծառայությունը, բայց դե սովոր ենք արդեն, երկար տարիներ է, որ ծառայում ենք, իդե պարտից օգտվելով էլ ուզում եմ շնորհավորել բոլորի մեր հայոց բանակի տարեդարձակապակցությամբ, մեր հայ ժողովրդին, որովհետև մեր բանակի յուրաքանչյուր սպայի զինվորի հետև կանգնած է մեր հայ ժողովրդը։ Գոհ ենք, շատ մերսիներ։ Քանի հոգանոց է տանում։ Մեր ընտանիքը 5 հոգանոց է։ Շահագործման է հանձնվում թվով 32 բնակարան, այն տրվում է զորամասերի սպայական կազմ։ Անհատույց օգտագործման իրավունք։ Ինչքանոր կաշխատեմ որպես զինվոր։ Ճիշտ է այդպես։ Մենք նշում ենք օրերի բանակի, որը արդեն համալրված ժամանակակից զինատեք տեսակներով ու 4-րդ սերնդի ավիացիայով վերջնականապես բռնել է նախաձեռնող դիրք և առաջի շարժում ոչ թե միայն համարժեք հակառակ հասցնելու, այլ նաև իրավիճակը թելադրելու, մեծամասամբ կանխարգելիչ հարված հասցնելու, արեշտյան դեպքում գործողությունները հակառակորդի տարած տեղափոխելու սկզբունքով։ Որպես 21-րդ դարի առաջին ցեղասպանությունից մազապուրց ժողովուրդ պետք է հստակ արձանագրեն, որ մեր հայրենիքում ապրելու մեր իրավունքը մենք վաստակել ենք հայոց բանակի շնորհիվ, հայոց ազատամարտի շնորհիվ։ Ինչ է մեր ունեցած հայրենիքը այսօր։ Մեր ունեցած հայրենիքը այն տարածքն է, որ գտնվում է սահմանին կանգնած մեր զինվորի թիկունքում։ Մեր ունեցած, այսօր ունեցած մեր հայրենիքի ամեն քառակուսի մետրը շաղախված է մեր ազատամարտիկ զինվոր նահատակների արյունով։ Վերջին 100 տարում սա է հոգեբանական այն փոփոխությունը, որ տեղի է ունեցել մեր ժողովրդի դիտակցության մեջ։ Ապահովության, անվտանգության զգացում ունեմ, ինձ թվում է բոլորը հայոց բանակի մասին խոսելիս միայն այդ զգացողություններ ունեն։ Երբ որ դուրս ես գալիս, զգում ես, թե ինչպես են սիրում զինվորին, այդ սերը մեծ ուժ է տալիս հետագա ծառայությունը պատվով շարունակելու համար։ Բանակը այն վիճակում է, որը վիճակի է, առաջ դրված խնդիրը կատարել։ Բայց եթե որը մեկը գտնում է, որ կարելի է դրանով բավարարվել և նոր սպառազություն ձեռք չբերել, սխալվի։ Բանակ անընդհատ արդիականացման անհրաժեշտություն ունի և անընդհատ նոր սպառազություն ձեռք բերման անհրաժեշտություն առաջանալու։